Սաֆրասյան, նախ ինչպես է գնահատում Իսրայել-Պաղեստին այս հակամարտության սրումը, իրավիճակը մինչև ուր կարող է հասնել, հաշվի առնելով նաև Նեթանյահուի վերջին հայտարարությունը, որ Պաղեստինյան Համաս և իսլամական ջիհադ խմբավորումները բարձր գին կվճարեն Իսրայելի դեմ գործողությունների համար, արդյոք սա իրավիճակի էլ ավելի սրման մասին է խոսում։ Իրավիճակը ունի միտումներ ավելի սրվելու։ Եվ դա շատ վտանգավոր է ինչպես ամբողջ մերձավոր արևելքի համար, այնպես էլ վտանգավոր է խաղաղ բնակչության համար, որովհետև մենք այս քանի օրը տեսանք, որ հարվածներ են հասցվում պաղեստինցի խաղաղ բնակչության նկատմամբ, իսկ դա շատ և շատ ցավալի է, այնպես որ ես կարծում եմ ինչքան շուտ այս հակամարտության այս սրման փուլը ավարտվի, այնքան դա լավ կլինի և ընդհանուր տարածաշրջանի համար, և կյանքեր կփրկվեն։ Եվ մենք գիտենք, որ իրավիճակը սրվեց Իսրայելիա-Պաղեստինյան հակամարտության գոտում, երբ Ռամադան ամսվա ընթացքում Իսրայելի ոստիկանությունը սահմանափակեց պաղեստինցի հավատացյալների մուտքը Ալ-Ակսա մզկիթ։ Արդյոք սա իրական պատճառն էր հակամարտության սրման, թե ավելի խորքային պատճառ կա, որը այսպես տեսանելի չէ։ Գիտեք, այս միջադեպին նախորդել է այն, որ իսրայելցիները փորձել են մի քանի ընտանիքներ պաղեստինցիների այն տներից, որտեղ իրենք տասնյակ տարիներ ապրում են, դուրս հանել։ Պաստորեն իրադրությունը դրանից սկսեց, հետո արդեն դրա հետևից եկավ Ալ-Ակսայի այդ միջադեպը, որը խախտում էր իսրայելական ոստիկանության կողմից սրբավայր մտնելու իրավունքի արգելքի։ Նրանք իրավունք չունեին մտնելու, և դա հանգեցրեց այդպիսի սրմանը։ Սա միտում էր իրավիճակը սրելու։ Ես չեմ կարծում, որ ես իրավիճակը միտումնավոր սրվեց։ Սա մի միջադեպ էր, որը կարող էր մնալ մի միջադեպ, եթե չլիներ Ալ-Ակսայի հետ կապված այդ իսրայելական ոստիկանության անհամաչափ և ոչ քաղաքակիրթ գործունեությունը։ Եվ պարոն Սաֆրասյան, ավելի այսպես լայն նայելով խնդրին, կխնդրեմ գնահատեք գերտերությունների դերակատարումը, հա, Ռուսաստան, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, ասում են մինչև այս գերտերությունները չխառնվեն, իրավիճակը չի մեղմանա։ Իհարկե գերտերությունները, մասնավորապես Ամերիկայի Միացյալ Նահանգները բավական մեծ հնարավորություններ ունեն իրավիճակի վրա ներազդելու, բայց ես կարծում եմ, որ ներկա փուլում դեռևս միջամտություն Ամերիկայի Միացյալ Նահանգների չի լինի, որովհետև միջամտություն Ամերիկայի Միացյալ Նահանգների ակնհայտորեն կլինի իօքուտ Իսրայելի, բայց ներկա փուլում ես կարծում եմ, որ ամերիկացիները դեռևս փորձեն այսպես գոնե արտակուստ հեռու մնալ այս հակամարտությունից, որ արաբական աշխարհը, մահմեդական աշխարհը իրենց դեմ էլ ավելի չլարեն։ Ինչ վերաբերում է Ռուսաստանին, ապա Ռուսաստանը ներկա վիճակով քիչ լծակներ ունի ներազդելու համար իրադրության վրա։ Ռուսաստանը առաջարկել է միջնորդական իր գործունեություն ծավալել, դա հիմնավորում է հետևյալ հանգամանքով, որ լավ հարաբերություններ ունի ինչպես պաղեստինցիների հետ, այնպես էլ Իսրայելի հետ, բայց ես չեմ կարծում, որ ռուսական միջնորդությունը որևիցե իրական հենք ունի, որտեղ ինչպես ասեցի, Ռուսաստանը չունի այն հեղինակությունը մերձավոր արևելքում, որը ուներ ժամանակին խորհրդային միությունը, և խորհրդային միությունը միանշանակորեն հանդես էր գալիս որպես պաղեստինցիների պաշտպան իրավունքների։ Հիմա Ռուսաստանը փորձում է և լավ հարաբերություններ ունենալ և Իսրայելի հետ, և Պաղեստինի հետ, այնպես որ Ռուսաստանի միջնորդությունը ես համարում եմ շատ և շատ անհավանական։ Ուղղակի միջամտություն չի կարող։ Ուղղակի միջամտություն չի լինի, միջնորդական գործունեությունը չեմ կարծում, որ դա ունենա որևիցե հաջողության որևիցե հնարավորություն կամ ընդունվի նույնիսկ կողմերի կողմից։ Այս հակամարտության մեջ այսպես Թուրքիան է, հա, ակտիվ դերակատարություն տանձնել, Իսրայելին մեղադրում է մարդկության դեմ հանցագործությունների համար և մահմեդական աշխարհին կոչ անում զսպել Իսրայելին, նաև Չավուշօղլուն ամենավերջին հայտարարությունը առաջարկել է Պաղեստին միջազգային պաշտպանության ուժեր ուղարկել, Թուրքիայում նաև հակա-իսրայելական ցույցեր են,
Իվերչո Թուրքիան ինչի է ձգտում, պարոն Սապրազյան։ Ես կասեի, որ Թուրքիան հայտնվել է բավական ծանր իրավիճակում ներկապունում։ Ինչու, որովհետև Թուրքիան վերջին տարիներին ակնհայտորեն ձգտում է մահմեդական աշխարհում ստանձնել առաջատար դիրքեր։ Եվ դա բխում է հիմնականում Էրդողանի անձնական ամբիցիաներից, ինքը իրեն պատկերացնում է եւ ուզում է ներկայացնել որպես մահմեդական աշխարհի հեղինակավոր առաջնորդներից մեկը, եթե ոչ ամենահեղինակավորը։ Եվ դրա համար ջանքեր է գործադրում իր հեղինակությունը մահմեդական աշխարհում բարձրացնելու։ Իսկ դրա համար առաջին ճանապարհը Թուրքիան ընտրել է Իսրայելի հետ հարաբերությունների վատթարացումը, անընդհատ քննադատում է Իսրայելին եւ այլն։ Իրականում Թուրքիան եւ Իսրայելը դեռևս 20-րդ դարի 90-ական թվականների վերջերից հանդես են եկել որպես դաշնակիցներ, ռազմավարական առումով դաշնակիցներ, եւ այդ դաշնակցային հարաբերությունների ետևում կանգնած է եղել Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Ինչպես ասեցի, վերջին տարիներին Էրդողանը միտումնավոր սրում է իր հարաբերությունները Իսրայելի հետ, որ ցույց տա արաբական աշխարհին, մահմեդական աշխարհին, որ տեսեք, մենք պայքարում ենք ձեր իրավունքների համար, Պաղեստինի ժողովրդի իրավունքների համար, եւ Իսրայելի հետ հարաբերությունները մեր վատ են, քննադատում են եւ այլն։ Բայց այստեղ պետք է մենք նշենք հետեւյալ հանգամանքը, որ ըստ տվյալների Թուրքիան իր կապերը Իսրայելի հետ ամենևին չի խզում եւ բավական ինտենսիվ կապեր կան Իսրայելի հետ հետախուզական ծառայությունների մակարդակով։ Բացի դրանից Թուրքիան Իսրայելի հետ ունի նաեւ որոշակի տնտեսական ընդհանուր շահեր։ Եվ երրորդ հանգամանքը պետք է մենք նաեւ նշենք, որ փաստորեն Իսրայելը, որ հանդես եկա որպես Ադրբեջանի դաշնակից վերջին ագրեսիվ թուրք-ադրբեջանական պատերազմի ընթացքում Արցախի դեմ, փաստորեն այստեղ Թուրքիան հանդես էր գալիս որպես մի պետություն, որը այդ դաշնակցային հարաբերությունները Իսրայելի եւ Ադրբեջանի հետ ամրապնդում էր, ինքը նպաստեց դրան։ Այնպես որ մենք կարող ենք, եթե ընդհանրացնենք Թուրքիայի դերը, նշել հետևյալը, որ այո, Արտաքուստ Թուրքիան փորձում է հանդես գալ որպես Պաղեստինի ժողովրդի իրավունքների պաշտպան, որպես ընդհանուր մահմեդական սրբավայրերի պաշտպան, ձգտում է դա օգտագործել իր դիրքերը մահմեդական աշխարհում ուժեղացնելու համար, բայց մյուս կողմից իր կապերը Իսրայելի հետ չի խզում եւ փորձում է Իսրայելին ինքը օգտագործել որպես միջոց իր ամբիցիաները իրականացնելու համար։ Սա է Թուրքիայի քաղաքականության էությունը։ Պարոն Սապրազյան, դուք էլ նշեցիք, որ Իսրայելը հանդես եկավ որպես Ադրբեջանի դաշնակից թուրք-ադրբեջանական վերջին պատերազմում։ Այնուամենայնիվ, թեկուզ Արտաքուստ Թուրքիայի վարած այս քաղաքականությունը կարող է ինչ-որ առումով թուրք-ադրբեջանական այսպես հակասության, հակադրությունների պատճառ դառնալ։ Ես կարծում եմ ոչ, որովհետև եւ Ադրբեջանի եւ Իսրայելի ձգտումը այդ հարաբերությունները, դաշնակցային հարաբերությունները ամրապնդելու շատ ուժեղ է։ Միայն հետեւյալ փաստը, որ հայտնի Ստոկհոլմյան Սիպրի ինստիտուտի տվյալներով, որը ուսումնասիրում է զենքի, զինամթերքի տարածում աշխարհով, վերջին 5 տարվա ընթացքում Իսրայելը եղել է Ադրբեջանի զենք մատակարարող առաջին պետությունը։ Մոտ $800 միլիոն զենք է մատակարարել Իսրայելը Ադրբեջանին, նույնիսկ ավելի շատ, քան թե Ռուսաստանը, ասենք, կամ Թուրքիան։ Այնպես որ շահագրգռվածությունը երկու կողմերի միջև շատ ուժեղ է։ Բացի դրանից Իսրայելը շահագրգռված է Ադրբեջանի հետ իր հարաբերությունները պահելու բարձր մակարդակի վրա, Իրանի գործոնը հաշվի առնելով, որովհետև կան տվյալներ, որ Իսրայելը օգտագործում է Իրանի սահմանամերջ շրջանները Ադրբեջանի, Իրանի նկատմամբ հետախուզական գործունեություն իրականացնելու համար, եւ նաեւ ուրիշ ծրագրեր էլ կան կապված Ադրբեջանի տարածքի օգտագործման հետ, հավանական, եթե պատերազմ սկսի Իսրայելի եւ Իրանի միջև,
ապա Իսրայելը ունի պայմանավորվածություն Ադրբեջանի հետ օգտագործելու իր տարածքը, Ադրբեջանի տարածքը Իսրայելի դեմ։ Այնպես որ Իսրայելի կողմից ձգտումը Ադրբեջանի հետ հարաբերությունները բարձր տաշնակցային մակարդակ յուրապահպանելու ուժեղ է։ Մյուս կողմից մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը նույնպես շահագրգռված է Իսրայելի զենք զինամթերք ստանալու տեսակետից, շահագրգռված է Իսրայելի կապերը տարբեր բնակավարներում աշխարհում օգտագործելու համար իր նպատակների համար։ Եվ ելի եմ ես կրկնում, որ այս Իսրայելա-ադրբեջանական դաշնակցային հարաբերությունների ետևում կանգնած է Թուրքիան, ես համոզված եմ։ Նա է այդ նպաստել այդ հարաբերությունների առաջացման և նպաստում է, որ դրանք այս բարձր մակարդակի վրա մնան։ Այնպես որ ես որ ասեցի, Թուրքիան այստեղ երկակի խաղ է խաղում, իմ կատուն էի նաև թուրք կներեք Իսրայելա-ադրբեջանական հարաբերությունները։ Գիտեք, եւ մի հանգամանք էլ նշեմ, որ հավանական է Ադրբեջանը միակ կամ շատ քիչ մահմեդական երկրներից է, որտեղ այս վերջին օրերին հակա-իսրայելական այսպես ցույցեր տեղի չունեցան։ Նույնիսկ մենք ականատես ենք աշխարհի շատ երկրներ, նույնիսկ Նյու Յորքում հակա-իսրայելական ցույցեր են տեղի ունենում, բայց Ադրբեջանում ոչ։ Ադրբեջանը, որտեղ դա ավտոլիտար, տոտալիտար պետություն է, պետությունը արգելում է դա անել։ Իսկ ինչու է արգելում, որտեղ շահագրգռված է Իսրայելի հետ հարաբերությունների մեջ, ինչպես ես ասացի։ Պարոն Սաֆրաստյան, ձեր գնահատմամբ այս պահին մահմեդական աշխարհի համար տեսանելի է, որ Թուրքիան երկակի խաղ է խաղում։ Շատ բարդ հարց եք տալիս։ Շատ բարդ հարց եք տալիս, որտեղ Թուրքիայի բոլոր ռեսուրսները ուղված են այդ երկակիությունը սկողելու, թաքցնելու։ Եվ դա տեղի ունենում այդ երկակի խաղը, ինչպես ասեցի, ըստ մամուլի տեղեկությունների, հետախուզական հատուկ ծառայությունների մակարդակով հիմնականում։ Իհարկե կան նաև տնտեսական ընդհանուր շահեր։ Սա շատ կարևոր հարց է, որտեվ տեսեք, մի կողմից արաբական աշխարհը Թուրքիային չի վստահում, հաշվի առնելով այն պատմությունը, որ կա, որ հարյուրամյակներ արաբները գտնվել են թուրքական լծի տակ, որ թուրք սուլտանները բռնի կերպով զավթել են 16-րդ դարում խալիֆի պաշտոնը, այսինքն ամբողջ աշխարհի մահմեդականների առաջնորդի պաշտոնը, փաստորեն խալիֆներ միջև հետ եղել են Մուհամեդի այսպես ներկայտողի ներկայացիչներ արաբներ։ Թուրք սուլտանները բռնի կերպով դա զավթեցին և միջև Օսմանյան կայսրության վերջը 16-րդ դարից սկսած թուրք սուլտանները միաժամանակ նաև խալիֆ էին, այսինքն առաջնորդ էին ամբողջ մուսուլմանական աշխարհի։ Պարզ է, որ արաբական աշխարհին դա դուրս չէր գալիս, և Թուրքիայի նկատմամբ արաբական աշխարհում բացասական վերաբերմունք կա։ Բայց ինչպես ասեցի, Էրդողանը վերջին տարիներին փաստորեն անց է կացնում Թուրքիայում ոչ միայն երկրի ներսում իսլամի քաղաքական դերի վերականգնման ուժեղացման քաղաքականություն, այլ նաև փորձում է իսլամական աշխարհում վերականգնել որոշ չափով Օսմանյան կայսրության, Օսմանյան սուլտանների այդ առաջնորդի դերը։ Եվ սա նույնպես դուրս չի գալիս արաբական շատ երկրներին, որովհետև մենք պատկերացնում ենք, որ իսլամական աշխարհը հիմնականում դա արաբական աշխարհ է մեծ մասամբ։ Մյուս կողմից Թուրքիան, տեսնելով, որ արաբական աշխարհում ինքը չի կարողանում դաշնակցային հարաբերություններ հաստատել, մասնավորապես վերջերս ակնհայտ դարձավ թուրք-սաուդի արաբական հարաբերությունների սրումը, երբ դա արդեն այսպես դուրս եկավ, երևաց, որ օրինակ թուրք բիզնեսները, թուրք գործարարներին արգելվում է ստեղության գործներություն ծավալել Սաուդյան Արաբիայում և այլն։ Դրա համար Թուրքիան իսլամական աշխարհում իր դիրքերը ուժեղացնելու համար սկսում է և խորացնում է իր համագործակցությունը իսլամական այլ երկրների հետ, մասնավորապես Պակիստանի հետ, որը Պակիստանը ունի միջուկային զենք, և հայտարարում է, որ իր միջուկային զենքը դա մահմեդական աշխարհի միջուկային զենքն է։ Այնպես որ Թուրքիան ռազմական բնագավառում Պակիստանի հետ համագործակցելով փորձում է իսլամական աշխարհին ցույց տալ, որ տեսեք, իսլամական աշխարհի միջուկային զենքի տիրոջ երկրի հետ, Պակիստանի հետ մենք ունենք ինչ մոտ հարաբերություններ։
շատ բարդ գործընթացներ են գնում, շատ բարդ գործընթացներ են գնում ներկայումս մահմեդական աշխարհում։ Մենակ Թուրքիայի գործոնը չի, որպես ակտիվորեն փորձում է ինքը իր առաջնորդի դերը հաստատել։ Կան արաբական երկրներ, որոնք օրինակ Սաուդյան Արաբիան, որոնք իրենք են ուզում։ Օրինակ Թուրքիայի հարաբերությունները այդպիսի հեղինակավոր կարևոր արաբական մահմեդական երկրի հետ, ինչպես Եգիպտոսն է, նույնպես շատ կարևոր փուլ են մտել։ Մի կողմից հարաբերությունները սրվեցին, նույնիսկ խոսակցություններ կային, որ կարող է տեղի ունենալ ռազմական բախում Լիբիայում, որտեղ Թուրքիան և Եգիպտոսը պաշտպանում են տարբեր ուժերի։ Բայց բառացիորեն վեճերս 1-2 շաբաթվա ընթացքում ակնհայտ դարավ, որ էլի հետախուզական ծառայությունների մակարդակով սկսեցին կոնտակտներ երկու երկրների միջև, և հիմա սկսեց հարաբերությունների կարգավորման գործընթացը։ Այսինքն Թուրքիան, այսպես ասած, ես կասեի, որ իր այդ ամբիցիոս քաղաքականությամբ դառնալու մահմեդական աշխարհի առաջնորդ, ավելի է այսպես խառնաշփոթ մտցնում մահմեդական աշխարհում, որը արդեն ինքը շատ բազմազան են պետությունները, մի քանի պետություն են միջև հիմա ձգտել առաջնորդի դերի, ոչ մեկին չի ստացվել դա, հիմա Թուրքիան է դրանց միացել։ Այսինքն Թուրքիայի թուրքական գործոնը մահմեդական աշխարհում ապակայունացնող գործոն է իմ ընկալմամբ, և դա երևում է, և ես համոզված եմ մոտակա օրերին ավելի ցցուն կերպով երևա այս վերջին փուլում Իսրայելա-Պաղեստինյան հակամարտության, այս սրման փուլում, որ իրականապես ենք մենք։ Իսկ այս հակամարտությունը ի վերջո ու՞մ միջամտությամբ կարող է բալանսավորվել, կանգնել, ի վերջո ինչպես պիտի լինի սա, ի՞նչ կարող է հասնել։ Նույնպես շատ բարդ հարց եք տալիս, դա հավանական է միայն այն մասնագետները, որոնք տարիներ շարունակ ուսումնասիրում են այդ բնագավառը, որտեղ դա շատ բարդ բնագավառ է, Իսրայելա-Պաղեստինյան, Իսրայելա-Արաբական այս հակամարտությունների կծիկը։ Ես կարծում եմ, որ լուծումը պետք է գտնեն և Պաղեստինը, և Իսրայելը, պետք է նրանք կարողանան լուծում գտնեն և դուրս գան այս ծանր վիճակից, որտեղ զոհեր են գնալով, ավելանում են զոհերը։ Եվ ամփոփելով այս հակամարտության սրման ազդեցությունը Հայաստանի վրա, ընդհանրապես հարավային Կովկասի վրա, ինչ կարող եք ասել, հաշվի առնելով նաև ձեր մատնանշած Թուրքիայի գործոնը։ Դեռևս ես կարծում եմ, որ մենք այստեղ նախանշան չունենք, որ մեր տարածաշրջանում որևիցե փոփոխություն կա իրադրության մեջ, կապված վերջին Իսրայելա-Պաղեստինյան հակամարտության սրման հետ։ Մեր տարածաշրջանը այսպես գտնվում է մի այնպիսի վիճակում, երբ Հայաստանի պարտությունից հետո երկրորդ Արցախյան պատերազմում, որ մենք պարտվեցինք համատեղ թուրք-ադրբեջանական տանդեմին, իրադրությունը հետևյալն է. Թուրքիան և Ադրբեջանը փորձում են, իմ ընկալմամբ, փորձում են հնարավորինս այդ պարտությունից ավելի շատ բան խաղել, և դրա համար ճնշումը Հայաստանի վրա ետպատերազմյան շրջանում այս ամիսների ընթացքում ոչ թե թուլացավ, այլ ավելի ուժեղացավ։ Սա է իրականությունը, և այս միտումն է, որ ես կարծում եմ կպահպանվի մոտակա ապագայում, այսինքն հնարավորինս ճնշել Հայաստանի վրա, օգտվելով Հայաստանի պարտությունից, այն ծանր վիճակից, որ մենք հայտնվել ենք, և արտաքին առումով, ներքին առումով, հնարավորինս ավելի մեծ զիջումներ պոկել Հայաստանից։ Եվ երկրորդ միտումը տարածաշրջանում, փաստորեն Թուրքիայի մասնակցությունը, և ոչ միայն մասնակցությունը պատերազմին, այլ որ ինքը հրահրեց, որ կազմակերպեց, ղեկավարեց, վարձկաններ բերեց, զենք, զինամթերք ուղարկեց և այլն, դա նաև նպատակ ուներ, իհարկե, հարված հասցնել Արցախին, հարված հասցնել Հայաստանի Հանրապետությանը, բայց նաև դա ըստ էության ուղված էր Թուրքիայի ազդեցությունը տարածաշրջանում ուժեղացնելու, որը ես կարծում եմ Թուրքիայի գլխավոր ռազմավարական նպատակն է։ Իսկ ինչ է դա նշանակում? Դա նշանակում է Ռուսաստանի ազդեցության թուլացում և դրա հաշվին Թուրքիայի ազդեցության ուժեղացում։ Ես համոզված եմ, որ թուրքական գլխավոր շտաբի ռազմավարական ծրագրերի, այսպես, գագաթնակետը հարավային Կովկասը դարձնելն է
թուրքական ազդեցության լրիվ տարածաշրջան կոտի, այստեղից լրիվ դուրս մղել Ռուսաստանին։ Հիմա Թուրքիան դեռևս դա հնարավորություն չունի անելու։ Դեռևս Ռուսաստանի դիրքերը ուժեղ են աշխարհակահաղական առումով, բայց միաժամանակ Ռուսաստանի դիրքերը այնքան ուժեղ չեն, որ նա կարողանա ինքը Թուրքիային, այսպես ասած, ընդհանրապես թույլ չտան մտնել տարածաշրջանը։ Եվ վերջին պատերազմը մեզ ցույց տվեց հետևյալը։ Առաջինը, Թուրքիան պատերազմի արդյունքում ձգտում էր շատ ավելի բանի, քան թե ինքը ստացավ։ Մասնավորապես ինքը ձգտում էր, որ իր խաղապահները, ռուս խաղապահները հետ համահավասար տեղակայվեն Արցախի կամ այն ինչ որ մնացել է Արցախից դրա երկայնքով։ Դա նրան չհաջողվեց, ռուսները թույլ չտվեցին։ Նա ձգտում էր, որ ստեղծվի ռուս-թուրքական համատեղ մոնիտորինգային կենտրոն։ Ռուսները դա թույլ տվեցին։ Բայց երրորդը, որ նա ցանկանում էր, որ այդ մոնիտորինգային կենտրոնի սպաները, որ պետք է լինեն և թուրքեր, և ռուսներ, հնարավորություն ստանան իրենց այդ հսկողությունը իրականացնեն նաև Արցախի բուն տարածքի վրա, այսինքն ոտք դնելով Արցախի տարածք, որ թուրք սպաները, որպես այդ կենտրոնի աշխատակիցներ, ոտք դնեն Արցախ, ռուսները դա թույլ չտվեցին, միայն սահմանափակվեցին օթային մոնիտորինգով։ Այսինքն տեսնում եք, Ռուսաստանը դեռևս կարողանում է հիմնականում պահպանել իր դիրքերը մեր տարածաշրջանում, բայց ընդհանուր իր քաղաքականությունից ելնելով ստիպված գնում է որոշակի փոքր ավելի զիջումների Թուրքիային։ Եվ ես համոզված եմ, որ Թուրքիան դա շատ լավ հասկանում է և կփորձի հնարավորինս այդ զիջումները, որ գնում է Ռուսաստանը, ավելի մեծացնել, հնարավորինս ավելի մեծ բան փոկել Ռուսաստանից։ Եվ Թուրքիայի ակտիվությունը, օրինակ Կրիմի հարցում, որ նա հանդես է գալիս, որ իբրե որ Կրիմի բնակչության պես որ չի ընդունում ռուսական Կրիմի միացումը Ռուսաստանին, որ պաշտպանում է Ուկրաինային, Ուկրաինայից սկսել է շատ ինտենսիվ զենքի առևտուր, համատեղ ռազմական արդյունաբերություն են, արդյունաբերության բնագավառում համատեղ ծրագրեր են իրականացնում, բայրակտարներ արդեն վաճառեցին Ուկրաինային, սա նույնպես Ռուսաստանի վրա ճնշում գործադրելու միջոց է։ Էրդողանի քաղաքականությունը հենց այդպես է, նա փորձում է այդպես ճնշում գործադրել և այդ ճնշման հետևանքով ստանալ որոշակի զիջումներ իր հակառակորդից կամ իր պարտներից, ինչպես տվյալ դեպքում Ռուսաստանից։ Շնորհակալ եմ, շատ բարձրաստիճան։